27 օրը տեղի ունենալու Հայաստանի Հանրապետության նորընտիր նախագահ Արմեն Սարգսյանի պաշտոնամոտի առողջության։ Ըստ մեր սահմանադրության Հանրապետության նախագահը պարտավոր է ընդունել կառավարության հրաժարականը։ Այսպիսով ավարտին է մոտենում Հայաստանի Հանրապետությունում խորհրդարանական կառավարման կարգին անցնելու գործընթացը։ Իսկ դա նշանակում է, որ այս կարգավիճակով մենք վերջին անգամ ենք հանդիպում և օգտվելով այս առիթից ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել լավ աշխատանքի համար, ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ընկերության համար և ուզում եմ այդ շնորհակալությունը որպեսզի փոխանցեք նաև կառավարության անդամներին։ Եթե մենք ամփոփելու ունենք այս շրջափուլը, ապա պետք է ասենք, որ 16 թվականի սեպտեմբերից հետո կառավարությունը մեծ ջանքեր է գործադրել և շատ լավ ձևով կարողացել է օգտվել խորհրդարանական ընտրություններից հետո Հայաստանում հաստատված ներքաղաքական կայունությունը, մեր տնտեսությունը զարգացնելու ուղղությամբ։ Մենք շատ լավ ճանապարհ ենք այս ժամանակահատվածում, բայց պետք է նաև հաշվի առնենք, որ խորհրդարանական ընտրությունների ժամանակ մեր կուսակցությունը ստացել է մեր ժողովրդի վստահության քվել և կառավարություն ձևավորելու այդ մանդատը Հայաստանի Հանրապետական կուսակցությանն է լինելու մինչև 22 թվական։ Իսկ դա նշանակում է, որ պատասխանատվության բեռը լինելու է Հայաստանի Հանրապետական կուսակցության վրա երկրի զարգացման և ինչ խոսք առաջին հերթին մեզ վրա։ Ինձ որպես կուսակցության նախագահի, ձեզ որպես կուսակցության նախագահի առաջին տեղակալի։ Հասկանալի է, որ պատասխանատու են գործադիր մարմնի անդամները, պատասխանատու են Հանրապետականի խորհրդի անդամները, մեր տարածքային կառույցները, բայց այստեղ իհարկե անհատական պատասխանատվության մասին է խոսքը։ Եվ մենք անշուշտ պարտավոր ենք շարունակել այն ընթացքը, որ այսօր կա, 17 թվականի արդյունքները իհարկե լավն են, բայց 17 թվականի ընթացքում մենք նաև բազմաթիվ ծրագրեր ենք նախանշել, բազմաթիվ խոստումներ ենք տվել և հենց մեր ջանքերը պետք է ուղղված լինեն այս ընթացքը շարունակելու։ Ես վստահ եմ, որ մեր կուսակցությունը ամենայն պատասխանատվությամբ է մոտենալու իր այս պարտականություններին, նաև իրավունքներին, որտեղ իրավունք, այնտեղ պատասխանատվություն, այնպես որ մենք դեռևս շատ անելիքներ ունենք։ Իհարկե հաջորդ շաբաթվա ընթացքում մենք կուսակցությունում հանգամանորեն քննարկենք, թե ինչպիսի ճանապարհներով ենք մենք հասնելու այդ ցուցանիշներին, հանրապես մեր տեսլականի մասին խոսենք երկրի զարգացման, բայց ինչպես ասեցի, մինչ այդ խնդրում եմ կառավարության անդամներին փոխանցել իմ շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Ահգան, իսկապես այսօր իմ վերջի զեկույցն է ձեզ այս կարգավիճակով, հակիրճ ամփոփելով ուզում եմ ասեմ, որ բոլոր մակրոխնդիրները, որ դրել ենք մեր առջև, կատարված են։ Այս ժամանակահատվածը և աշխատանքը եղել է շատ հետաքրքիր, ստեղծագործ և կրեատիվ։ Թիմը ունի ներքին համերաշխություն և ինչ-որ առումով բավարարվածություն։ Շատ շնորհակալ եմ և շատ զգացված եմ ձեր դիմակայականի համար։ Օգտվելով առիթից ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնել ինձ վարչապետի պաշտոնը ստանձնելու հրավերքի և վստահության համար, համատեղ աշխատանքի համար և այն աշխատանքային և փոխվստահության մթնոլորտը ձևավորելու համար։ Իրականում այսօր ձևավորված է և ձևակերպված են այն հորիզոններն ու խնդիրները, որոնց մենք պետք է հասնենք։ Այսօր թիմը դա հստակ պատկերացնում է և ձեր նախաձեռնությամբ նախատեսված և 2030 ծրագիրը և այն թիրախները, որին մենք պետք է հասնենք, իրականում պետք է ֆիքսենք, որ շատ ամբիցիոզ է իրագործելի։ Դա պահանջելու է, իհարկե, քրտնաջան, ռեգուլյար
աշխատանք եւ համարձակություն եւ մենք տեսնում ենք այն գրադիենտը եւ այն ուղությունները, որով պետք է գնանք։ Կարծում եմ հետաքրիր ժամանակահատված է մեզ սպասում, մոտակա 3-4 տարիների մեր կանխատեսումով մենք ունենալու ենք որոշակի տնտեսական հաջողություններ, որոնք մեզ հիմք են տալու, որպեսզի մենք երկարատև ֆունդամենտալ խորը բարեփոխումներ իրագործենք։ Շատ շնորհակալ եմ ձեզ վստահության համար եւ համատեղ աշխատանքի համար։